Հայաստանի Հանրապետության Ջախախի պետական թատրոնի հիմնադիր, ազգությամբ Եզդի Արսեն Փոլադովի անվան Եզդիական թատրոնի բացումն ազդարարվեց կռիվ և սեր Եզդիական ներկայացման առաջնախաղով, որը նվիրված էր Արցախյան պատերազմում զոհվածների հիշատակին։ Պատմական այս իրադարձությունը կյանքի կոչվեց Եզդիների կողքին նախաձեռնության ջանքերով։ Հուզառատ ներկայացման մեջ հանդիսատեսը տեսավ ազգությամբ Եզդիների սերը դեպի հայրենիք Հայաստան, պատերազմի հերոսական դրվագներն ու ցավալի հետևանքները, իսկ ներկայացման հերոսները հավաքական կերպարներն էին մերօրյա պատերազմի հերոսների։ Եվ թեպետ ներկայացումը եզդիերեն էր, բայց հանդիսատեսի թաց աչքերը հուշում էին, որ նրանք ամեն ինչ հասկացել են։ Նախաձեռնության հիմնադիր ղեկավար, նաև ներկայացման սցենարիստ Գրետան Ալեքսանյանը նշեց, որ տարբեր ժամանակներում եղել են եզդիական բեմադրություններ, թատերական խմբեր, բայց Արսեն Փոլադովի անվան եզդիական թատրոնն առաջինն է Հայաստանում։ Աշխատելով կրթական մշակութային ոլորտում, Գրետա Ալեքսանյանը ստեղծել է Եզդիների կողքին ծրագիրը ու հասկացել, որ ունի քաղց հայ ժողովրդի համար այդքան կարևորագույն ազգի մշակութային օջախ հիմնելու։ Յուրաքանչյուր մարդ, ով այստեղ է, իր ակտիվ կամ պասիվ ներգործությունն ունի այս գործունեության մեջ։ Յուրաքանչյուրից շնորհակալություն ու խնդրում եմ, թող իմ հավաքական շնորհակալությունը թաքի յուրաքանչյուրից սրտի դուրը, որովհետև, այո, դուք իմ կողքին եք, դուք մեր կողքին եք։ Բայց այսօր մի քանի անուններ կա, որ ես պարտավոր եմ առանձնացնել և մեծ սիրով նախ և առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել ընտանիքիս, որ ինձ տվեց այս ազատությունը ունենալու համար այս ամենը, որպեսզի բոլորս ունենանք այս ամենը, հայրս այստեղ է։ Յուրաքանչյուրիդ ներկայությունն զգացել եմ իմ կողքին։ Մարդիկ կան, որ հոգեպես մարդիկ և հոգեպես և ֆիզիկապես, բայց բոլորդ եղել եք իմ կյանքում, բոլորդ կաք իմ կյանքում։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ուսուբյանին, ով իր ամենակարևորից, ամենաթանկից իր ժամանակը տրամադրեց մեզ, որպեսի թարգմանի այս ներկայացման սցենարը, թարգմանություն Ուսուբյան Զադյանը կատարել։ Իրականում որքան էլ ցանկալի լիներ այս արդյունքը, մեզանից մի քիչ ավելի հեռու կանգնած կլիներ, եթե որոշ մարդիկ նյութապես չաջակցեին, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր նյութապես մեր կողքին եղան, այստեղ է Հասանյան ընտանիքը, շնորհակալություն պարոն Թարջդին, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնել այս համարձակ մարդկանց, իրենց հիմա ուզում եմ բոլորին փրկել, համբուրել, որովհետև մենք կար ժամանակում անցանք ճանապարհ, շատ կարևոր ճանապարհ, որը շարունակական ու ես կարծում եմ, որ հավերժ լինելու է, եթե ոչ գործնական, եթե ոչ աշխատանքային, չնայած սա մեզ համար ոչ գործը, ոչ աշխատանք է սպանին, բայց որպես ընկերներ մենք միշտ կշարունակենք քայլել առաջ։ Շնորհակալություն մեր ներկայացման ռեժիսորին, Գևոր։ Մենք չենք պատկերացնում,
վերացնում այս ոլորտում ճանապարհ առանց ձեզ։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Գիտեք, բոլորից շնորհակալ եմ պարոն Խզմալյան, ձեր ներկայությունը մեր համար պատիվ է, պարոն փոխնախարար։ Շնորհակալություն։ Իհարկե, կարճ, բայց խոսեմ մի մարդու մասին, ով իմ կյանքում ունի կարևորագույն տեղ. Գրիգոր Մաչյանից Բաբախանյան։ Մաչանենց Գրիգորն ինձ համար Մաչանենց ընտանիքն է, ուն մայրը, տիկին Արուսը, մեր բոլորի մայրը, Արուս Մկրտչյանը եւ ինժեներ Ծնավակյանը։ Հենց Մաչանենց տունը, Մաչանենց ընտանիքը մեզ համար ամուր ծածկ, մեծ տանիք դարձավ, ով իր գիրկը բացեց եւ մենք այսօր այստեղ ենք, մենք կարողացանք մեր երազանքը, նպատակն իրականություն դարձնել հենց նրանց շնորհիվ։ Շնորհակալություն։ Եվ ես սկզբում նշեցի, որ մեր թատրոնը կոչվում է Ազգությամբ Եզդի Հայաստանի Պետական Մնջախաղի թատրոնի հիմնադիր Արսեն Փոլադովի անունով։ Երեք գիշեր ինձ զանգ տվեց Արսեն Փոլադովի եղբոր տղան, ով ապրում է Մոսկվայում, եւ ասաց, որ առավոտյան մեզ հետ կլինի, կտրելով 3000 կիլոմետր մոտավորապես։ Փոլադովների ներկայացուցիչը այստեղ Ռոդի Փոլադովն է, բայց շնորհակալություն ողջ Փոլադով ընտանիքին, որ իրենք Արսեն Փոլադովին ներկայացնում են հանրությանը այնպիսին, ինչպիսին կա արժեքը։ Եվ այն մարդկանց ներկայությունը մեզ պատիվ բերեց, ովքեր շփվել են Արսեն Փոլադովի հետ, նրա ընկերներն են եղել, անցել են ճանապարհ, եւ այսօր ես շատ դժվարությամբ խոսեի Արսեն Փոլադով երևույթի մասին, քանի որ չեմ տեսել, չեմ քիչ լսել եմ, բայց այսօր այդ հնարավորությունը մերը կլինի հենց նրա ընկերների շնորհիվ։ Շնորհակալություն Ռուբեն Հաղֆերդյանին, որ այստեղ է, Ռուբեն Հաղֆերդյան, Ստեփան Շահինյան, Զորիկը Համբարձումյան, պարոն Ջանիբեկյան, բոլորին շատ շնորհակալություն։ Դուք ինքներդ ներկայացնեք այս երևույթին հայ եզդիական իրականության մեջ գոյություն ունեցող, որին մենք պետք է շոշափենք։ Այո, հենց Ձեզանից ենք ուզում լսել։ Հիմա ես խոսքս կփոխանցեմ պարոն Փոլադովին, ով նորից նշեմ 3000 կիլոմետր կտրեց, որպեսզի այս պահին մեզ հետ լինի, այնուհետև սիրով Ձեզանից լսենք Արսեն Փոլադովի երևույթի մասին։ Ve karar dansa bir zamanı ki öğrenmiş bazı. Herkem bir zaten az karar dansa bir zamanı verip. Var ev ziz. Yes Rodi Poladov'un. Arsen Poladov'i yekpur vortu. Aysur gişeri Moskva'yız. Jamanici. Չեմ ուշտ այդ արդով ռուսերեն ասեմ կամ հայերեն, ռուսես շատ ուզված եմ, ես չուր տեսամ։ Ժամանեցի մասնակցելու Հայաստանի Հանրապետության պետական մնջախաղի թատերական թատրոնի հիմնադիր Արսեն Փոլադովի անվան եզդիական առաջի թատրոնի բացման առիթին։ Գիտեցենք Տրիբուսեր ներկայացումը, նվիրված արցախյան պատերազմի զոհվածների անմար հիշատակին, փառք ու պատիվ մեր տղաներին, եկեք մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց անմար հիշատակը։
Եղբայրական վերաբերմունքը և ձեր եղբայրական վերաբերմունքը
որովհետև նույն ճակատագիրն ենք ունեցել 15 թվին, ինչքան նաև կոտորել, ճիշտ այդքան էլ երբ ենք կոտորել։ Բայց ես անպայման փոխելու եմ պատմական դասագրքերը, անպայման նենց եմ անելու, որ այդ ամեն ինչը շեշտվի ու նշվի, որովհետև մեր երեխեքը մեծանում են չիմանալով, թե ես դինովը, հայնովը չեն հասկանում, այդ պետք է գրվի, պետք է մարդիկ անգիրան են այդ բանը, որ հասկանան, որովհետև եթե քեզ չես ճանաչում, դիմացինիդ որտեղ ճանաչես։ Շնորհակալություն ինձ հիշել են, կանչին էստեղ, և ես հպարտանում եմ մեր ազգով, Եզդի և Հայ, որ այսքան զրկանքներից հետո դեռ մնացել ենք, այդ էլ է հրաշք, դեռ մնացել ենք, ապրում ենք, կանք, և այդ բանը շեշտում է նաև այս թատրոնը, նաև այս փոքրիկ ողտրիկ ներկայացումը, փառաբանում եմ մեր հերոսներին։ Սարսափելին ճիշտ բարձի, շատ հուզիչ օր է, որովհետև աշխարհում է ելա եզվիական թատրոն։ Երբևէ, որևէ մեկը տեսել եք, այստեղ ծնվեց թատրոն, դա շատ-շատ մեծ բան է, դա ահռելի բան է, որ եղավ ու պատահեց, կեցեք դուք, կեցեք, բրավո։ Բրավո, որովհետև որոշել եք դնեք Հոլադով Արցենի անունով, այս էլ բրավո, մի Եզդի արվեստագետ, որը անչափ նուրբ էր, որը շատ ջերմ սիրտ ուներ, շատ տաք մարդ էր և շատ ճաշակով ու նուրբ, այդտեղ էլ կեցեք դուք, բրավո ու բրավո։ Հարատևի ձեր թատրոնը և մի բան էլ ասեմ, սրտանց ձեր կողքին կլինեմ, երբ ձայն կհանեք, այնքան բան ենք։ Մերսի։ Երկու փոքր դեպք ասել, մեկ է մեծ վարպետ Ֆրունզիկ Մկրտչյանի մասին, ինքը ինձ համար միշտ եղել է Ֆրունզիկ և բոլորին հայտի շատ հանրահայտ էր Ռուսիայից սկսած, իր Կովկասի գերզում Նիմինով ֆիլմով, ու մի օր ես չեմ կարող հիշել այդ մարդու անունը, Եզդի էր ինքը, երկու դեղերով, մի 35 տարի առաջ էր դա, ու Ֆրունզիկին ձեռից բռնեց ու բերեց իրատուն, մեծ սեղան դրեց, պատիվ տվեց ու դաժակը բարձացրեց, ասեց, Ֆրունզ ջան, մերնեն քեզի, մեր մեջի ամենալավ Եզդին դու ես, Եվ մի դեպք էլ, որ էլի այդքան տարիներ առաջ նկարահանում էինք, ձել է ներկայացում էր, բայց դա դարձավ կինո, որովհետև բոլոր կադրերը նատուրալ էին, զորերով, սարերով, դա Գրիգոր Զոհրաբի Գիշերամարտը ներկայացումն էր և ամոթ էր, որ պավելյոնում, ստուդիայում նկարեն կերևար, որ դա սարքածա և կարողացա հասնել մինչև առաջից եկայի քարտուղար Վլադիմիր Մովսեսյանին, խնդրեցի, որ թույլտվություն տան նատուրալ բեմում, բանում, բանտում նկարել, դա շատ դժվար բան էր սովետի օրով, 5 հոգի որպեսի կարողանային մտնային, Մոսկվայի ԿԳԲ-ի թույլտվությունն էր պետք, 27 հոգով մտանք, կալանավորների համար դա այդ օրը տոն էր, որովհետև գիշերվա մեկն էր դրսում, հելը թափարում էին, ծխում էին, խոսում էին, և այդ դժվարություններով նկարելու, շատ դեպքեր կար ասելու, բայց հետո վերջում պիտի ես փախնում էի բանտից ու պարանով պիտի իջնեի, 6 մետրանոց պատ էր, անսպասելի էր, էլի չէի սպասում, որ հենց այդ պատի վերևը մի հատ ուզբեկ տղա, զինվորական շորով ավտոմատը քաշեց, ասեց, կանգնի խփում եմ, այ, ասի ես դերասան եմ, նկարում եմ, նայի ներքև, նայի մա չի հասկանում, նորից նայեց, չասկացա, չէ կանգնի, վերջը մի կերպ համոզեցինք, նկարեցինք, այդ հումորը ուզում էի տնորենին ասեի բանտի, եկա գույնը կցած, ասեց, ինչ
Ոնց դու փախար գիշերը տենց մի հատ կալանավոր փախել։ Եվ ինչի՞ ես քանը հիշեցի, որովհետև այդ ֆիլմում նկարվելու էր բանտի չէ, գողերի մեծ շեֆ, ոնց որ ասում են, Արսեն Փոլադը։ Մինչև այդ ես այդպես գիտեի, գնացել էի ներկայացման, ունեմ սիրուն պլաստիկա էր դրել սովյալները, դա այն թվերի համար նորություն էր։ Հետո, որ արդեն մոտիկից ծանոթացանք, կանգնում ենք, երկար խոսում ենք, այդ խոսքի հարկը ավարտվում էր դիմացի սրճարանը մտնելուց ու իրար բալուս ասելուց, հա։ Իրապես ինքը արժանի է, իր մտածելաձևով, իր ձեռագրով, իր տեսակով, նրա հոգին սավառնում է և այսօր անմահացած ունենալու իր թատրոնը։ Բրավո ձեզ, որովհետև դուք հերոսական գործ եք արել, իսկապես։ Եվ կարողանալ ինքը այստեղը իր հոգին լսում է մեզ, ես էլ լավ գիտեմ։ Եվ մի բառ էլ ասեմ, որ մերք սա ոչ միայն մեր հայրենիքն է, այլև նաև ձեր հողը, ձեր երկիրը։ Բրավո, որ կաք, այդքան նվիրված ինձ համար, այդպես կարծում եմ և համոզված եմ, որ աշխարում ես դիներ ամենալավը Հայաստանում են իրենց լավ զգում։ Շնորհակալություն, որ դա կաք։ Ջախավեն թատրոնի հին դերասաններն ենք, Արսեն Փոլադը մենք խոսեցինք, որ չեմ ուզում երկար պատմություններ պատմեմ, որ սկսեցինք շատ երկար, մենք լավ ճանապարհ ենք անցել, լավն ենք տեսել, վատն ենք տեսել, հիմա ժամանակն է ճիշտ խոսալու, այստեղ խոսացինք եզդիական և հայ մշակույթի մասին։ Այսօր Արսեն Փոլադը զրոյից թատրոնը բերեց պետական մակարդակի։ Եկեք, ես ձեզ խնդրում եմ ուղղակի, բոլորն են խնդրում, որ Երևանի պետական մնջախաղի թատրոնը կոչվի Արսեն Փոլադի անունով, և այդ թատրոնում է կստեղծվի հայ եզդիական մշակույթը։ Եթե շենքը կա, ինչի ոնց որ մենք ենք եղել, 20 տարի, 30 տարի թափառական ենք եղել, ես կուլտուրայի տանը, հեն կուլտուրայի տանը, հեն կուլտուրայի տանը, ես որպես Արսենի աշակերտ, մենք այսօր տեսանք և լսեցինք Արսենի անունը, բայց դրա առանց գործերի մասին մենք ոչինչ չիմացանք։ Երբ կարանք իմանանք, ոչ մի տեղ, եթե չստեղծվի մշակույթի ստեղծողի անունը, հիմա սա սերն է, եկեք ես սերմը ցանենք ու ջրենք։ Ես խնդրում եմ ուղղակի ձեզ, բերեք ջրենք, ստեղծեք հայ եզդիական մշակույթի։ Իրոք պետք է արդեն, որ Երևանի պետական մնջախաղի թատրոնը կոչվի Արսեն Փոլադի անունը, որտեղ նա այդ արժանիքները ունի։ Ես իրոք հուզված եմ, համ եզդիական ինքը միջազգային մտածելակերպում։ Նրա համարները ես դորից ասում ես, որ ես բավականին 7000 տեղ հետ խոսում եմ, մենք կանգնած էինք, մեզ չէր թողում, որ մեջքով կանգնենք բեմին։ Կա ու ինքը իր կուլտուրան ուներ, բեմական, ինք ուներ մնջախաղի իր պլաստիկան, իր կանոնները, բայց այսօր ժամանակը որ եկել է, հիմա այս որ խոսում ենք, սա ես կհամարեմ սուտ, իրականություն կհամարեմ այն, երբ որ թատրոնը կոչվի Արսեն Փոլադի անունով։ Ձեր թատրոնը դեկարա ներկայացումներ խաղա, և մնջախաղներ խաղա, և Արսեն Փոլադի ռեպերտուարն են դե խաղա։ Չէ, իրականում դա կարող է լինել, բայց այնպես չստացվի, որ սա նպատակ է, որ մենք մնջախաղի թատրոնում, ոչ, իմ նպատակը ես դիների կողքին ծրագրի ստեղծման օրից գրեթե 1 տարի եղել է, որ լինի եզդիական թատրոն։ Այո, շատ հաճելի կլինի, եթե մնջախաղի պետական թատրոնը կոչվի, բայց սա առանձին երևույթ է, հա։ Չէ, ես դեկ երևույթ կարա դառնա մեկտեղ, չէ, եթե Արսեն Փոլադի անունով կլինի, չէ, մեր թատրոնը։ Հիմա դուք կարող եք գալ ձեր օջախ ունենալ, սա ձեր օջախը, այնտեղ կարող եք անցած ներկայացումներ խաղալ։ Ես վատ բան չեմ առաջարկում, ես եթե վատ բանիմ առաջարկում, ներողություն եմ խնդրում բոլորին, ես ասում եմ չի ասում եմ առաջարկում։
իսկապես գուցե այսօր սրտումս ցավ գա, որ ոչ միայն որպես իմ պապուս, հա, որ կորցրել են, այլ նաև որ եւ Եզդի ժողովուրդը որպես իր առաջնորդի եւ հայ ժողովուրդը որպես իր մեծագույն բարեկամին կորցրեց, սակայն նմանօրինակ միջոցառումներ, նմանօրինակ լույսի հա ճանապարհը ցույց է տալիս մեզ, որ նրանք ողջ են ու միշտ կլինեն։ Եվ այս հերոս տղաները արդեն ողջ են, որովհետեւ մենք նրանց հիշում ենք, նրանք կան ու կլինեն։ Եվ իսկապես, եթե նույնիսկ պարոն Թամայանը երջանկա հիշատակ այստեղ ներկա լիներ, մեծ հպարտությամբ կասեր, որ արդեն ես կարող եմ հանգիստ հանգչել խաղաղությամբ, որովհետեւ ես հասա դրան։ Որտեղ հայ եզդիական եղբայրությունը դա չի գալիս այսօր կամ վաղը, հա, դա մեր հերոսական մարտիկների արյան փեդա ձևավորվել։ Եվ այսօր նմանօրինակ իսկապես ես մեծ հպարտությամբ կարող եմ ասել ու շնորհակալություն եմ այտում ձեզ այսպիսի մեծագույն եւ հայ եզդիական եղբայրության պատմության մեջ եւ եզդի ժողովրդի համար, մշակույթի պահպանման ու զարգացման համար շատ կարեւոր այս քայլի համար։ Իսկապես ես հպարտությամբ կարող եմ ասել կրկին անգամ ու շնորհակալ եմ եւս մեկ անգամ բոլորին, որ ձեր լուման եք ներդնում աշխարհի հնագույն ազգերից մեկին, Եզդի ժողովրդի եւ հայ եզդիական բարեկամության առավել ամրապնդմանը։ Կեցե հայ եզդիական բարեկամությունը, կեցե հայ ու եզդի ժողովուրդները, կեցեն մեր հերոսները։ Փառք ու բացի։ Մտնողություն այնքան շիկացած զգացմունքներ կան, այնքան խոսքեր կան, որ հիմա յուրաքանչյուրս նստած փորձում ենք հասկանալ, փորձում ենք մարսել, փորձում ենք զսպել, դրա համար շատ դժվար է հիմա որևէ խոսք ասել, առավել ևս երբ դալիճից նայում ես այս լուսավոր դեմքերին, թե յուրաքանչյուրի հայացքում ինչքան սպասում կա, կյանքի հանդեպ ինչքան հավատ կա, եւ այդ հավատն ու այդ սպասումը ընդհատվեց ողջական իրադարձություններով։ Ինձ թվում էր, որ հիմա մենք մի ժամանակ ունենք, որ պիտի լռենք եւ պիտի հասկանանք, եւ Մաչանես կենտրոնը հերթական անգամ կոտրեց կաղապարները եւ կոտրեց ծրագրերը։ Պարզվեց, որ չենք լռում եւ փորձում ենք արվեստի լեզվով հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ մեզ հետ։ Երեկ ես այստեղ էի եւ հետեւում էի փորձին այս ներկայացման, հետեւում էի շատ հուզված, շատ անհանգստացած, որովհետեւ հասկանում էի կարևոր մի բան, սա իրականում մեր խոնարհումն է Եզդի ժողովրդի հանդեպ, այս ներկայացումը խնդրում եմ ընդունեք որպես մեր երախտագիտության, որպես մեր խոնարհումի նշան ձեր հանդեպ, մեր միասնականության սիմվոլն է այս ներկայացումը։ Եվ երբ ես հարցրեցի, թե ինչպես եղավ, գիտեմ, որ թատերական մշակույթը այդպես շատ ընդունված իրողություն չէ եւ շատ դժվար է եզդիների համար մեն բարձրանալը, եւ ես հասկացա, որ ինչքան որ հերոսություն էր պահանջվում մեկնել առաջնագիծ եւ պայքարել, երևի նույնքան հերոսություն էր պահանջվում բարձրանալ դեմ եւ խաղալ։ Եվ անկեղծ ասած, այդ ողբերգական տխուր տրամադրությունները եկան հարատելու այդ հերոսական քայլը՝ բեմ բարձրանալ, խաղալ, եւ սա իրականում մի արահետ է եզդիների հոգեվոր մշակույթի մեջ դեպի թատերական մշակույթ, եւ ես շատ եմ ուզում եւ պատրաստ եմ պետական ամբողջ աջակցությունը ներդնել այստեղ, որ այս երևույթը ունենա շարունակականություն, եւ որ եզդիական բոլոր համայնքներում այս ներկայացումը դիտեն, տեսնեն, եւ այն համարձակությունը, որ ունեցել են իմ գործընկերները բեմ բարձրանալ եւ ձևավորել այդ մշակույթը, սա չլինի մեկական իրադարձություն, մեկական ակցիա, սա լինի իսկապես նոր մշակույթի հիմք, նոր մշակույթի մեկնարկ, որովհետեւ հավատացնում եմ, որ սա միայն արվեստ ու մասնագիտություն չէ, սա բարոյահոգեբանական հաղթահարման, հսկայական ազդակը, հսկայական ճանապարհը, եւ սա թերապիա է իրականում եւ ոչ միայն արվեստ։ Ու երբ այդ հարցը տվեցի մեր սիրելի, մեր պատկառելի տիկին, ասեց, ես իմ կոտրած սրտով եմ կոչ արել, որ բեմ բարձրանա, որովհետև ես որքան գիտեմ, ամիսներ առաջ շատ մեծ կորուստ է ունեցել տիկինը, շատ ողբերգական բան է տեղի ունեցել, եւ իմ խոնարհումը ձեզ, որ դուք հաղթահարեցիք ձեր վիշտը եւ
Այ ձեր հետևից այսպեսի լուսավոր դեպքեր բարձրացեցին։ Հայ եզդի եղբայրության, որ կներեք թատրոնը, որ այս թատրոնը ցույց կտա համայն աշխարհին, որ իրոք հայ եւ եզդի եղբայրներ են տարերից է գողնում ճակատագրին արժանացած։ Ասած մի քանի օր առաջ, երևի, չգիտեմ, ինչքան ժամանակ առաջ, պապիկին մշակույթի նախարարությունում հանդիպեցին, վերելակից ինքը դուրս էր գալիս, այդպես հանդիպեցին, բարևեցին և չէի մտածի, որ ընդամենը օրեր հետո այլևս մեզ հետ չի լինելու։ Ընդունեք իմ անկեղծ խոնարհումը ձեր հանդեպ և եկեք պայմանավորվենք, որ այսուհետև մենք չենք համարում, որ սա մեր պատմության ավարտն է։ Մենք նայելով այս տղաներին իրավունք չունենք այդպես մտածելու, մենք ընդունում ենք, որ սա մի փուլ է, որը մենք դժվար, վերքոտ, ցավոտ, ընկճված, վիրավորված մտնում ենք մի շրջան, բայց մենք միասին բոլորով պիտի դուրս գանք այս վիճակից և հաղթանակած դուրս գանք։ Այնպես որ եկեք այս ներկայացումը մեր երկման արարողությունը լինի այս կամքի, այս հաստատակամության և այս հեռանկարը։ Հարգելի այսօրվա վարպետներ, ամեն ավարտյան, որ մեր մտերմությունը լավ ընկալի։ Եվ հարգելի այսօրվա վարպետներ, որովհետև կա գիրք, որ կարդում ես ու կրթվում ես, կա կյանք, որի էջերը հաշվել չես կարող։ Բայց գլխավոր գիրքը, որ մենք պիտի մեր կյանքում կարդանք, դա կյանք գիրքը։ Ու մտածում եմ, եթե սերը շատ լիներ, Բաբելոն չէր լինի։ Եթե սերը շատ լիներ, այսօրվա այս վիճակը չէր լինի։ Ուրեմն միակ դեղատոմսը սիրո, առատ, առաքումն է մարդկանց սրտեր։ Իսկ այն, ինչ որ մենք այսօր տեսանք, եզդիների կողքի նախաձեռնությունը, ով խիզախել է ստեղծել մի 23-ամյա հայուհի, Գրետա Ավետիսյանը, բեմադրություն, որտեղ մասնագիտությամբ փաստորեն ես եմ թատրոնի մարդ, բեմադրություն, որ շատ երկար չէր, բայց սա կարելի է համարել լակունիկ ներկայացման վառոնը։ Երկար բարակ խոսք չկար, երկար բարակ ծեծված զգացում չկար, լացուկոց չկար, կար ոգու ախտահանման մի գործողություն։ Մենք այսօր մեր ոգին, մեր ոգին ախտահանեցինք։ Շնորհակալություն ինձ արդյունք։ Շնորհակալություն բեմում կանգնած բոլորիդ, Տիկին Անահիտ և մյուսներից շնորհակալություն, որովհետև մշակութային պատերազմը զինադադար չի ճանաչում։ Եվ դա հավերժական պատերազմ է մարդու ծնվածորից։ Եվ եթե մի պահ մտածենք, որ չի եղել Բաբելոնը, ջնջենք մեր հիշողությունից, փորձենք երևակայորեն ջնջել, նշանակում են մենք բոլորս մեկ ենք։ Ու եթե մենք բոլորս մեկ ենք, նշանակում է բոլորի սիրտը, մեր տեսակը սնվում է մոլորակի նույն արմատից։ Բացի դուք եք։ Գիտեք, երբ որ մենք վերածենք Վանավեճի, հա, ընդհանրապես գոյությունի մարդ, կա նաև հայ թուրք և կա թուրք հայ, ներեգություն, իրականքում ուզում ենք մեր կարծիքը, ուղղակի ես այսօր ուզում ասել, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել, որից եմ ասում, և այստեղ եք, բոլորի շնորհակալություն, որ այստեղ եք, բոլորիդ, որ խորն եք դատում խնդիրը, ոչ թե շերտային, իսկ շերտերը շատ են սկենք։ Ու նորից եմ ուզում ասել, Գրետա Ալեքսանյանին ցանկանում եմ գործունեության նոր էջեր բացել, որպեսզի գրի իր գործունեության հաստափուր գիրք։ Եվ Փոլադովի անունով, որ կոչել է թատրոնը ինքը, իր նախաձեռնությունն է, դրա համարել է ինքը ցուցաբերել խոր իմաստություն։ Իսկ կան մարդիկ, որոնք ճերմակվում են, բայց չեն իմաստանում, և կան մարդիկ, որոնք բարուի մեջ արդեն իմաստուն տեսակ են և իրենք իմաստուն են, ձեր քայլի իմաստուն քայլ է, որ կոչել եք Արսեն Փոլադովի անունով։ Շնորհակալություն բոլորին։
շատ շատ գողու շնորհակալ եմ Մաչանենց թատրոնից։ Երբ որ ես գոտրված սրտով ոտք դրեցի այստեղ, շատ շնորհակալ եմ հարգելի Արուս քույրիկ, դուք ինձ քույր եք, դուք ինձ ոգեշնչելու այնքան բարի խոսքեր ասացիք, որ ես այս թատրոնում այնքան ջերմություն զգացի, որ բրավո ձեզ, ձեր բալիկներին, ձեր ընտանիքին, մեր ռեժիսոր հարգելի Գևորգին, Գրիգորին, Պապախանյան, ձեր ամբողջ ազնակազմից շատ գոհ շնորհակալ եմ, եւ մենք նորից ապացուցեցինք, որ այո, հայն ու եզդին կոտրում չեն, տարերով ճակատագրերի արժանացած ցեղասպանություններ շատ ենք տեսել, եւ մենք այսօր այս փոքրիկ թատրոնով համայն աշխարհին ցույց տվեցինք, որ մենք եղբայրաբար ենք ապրում Հայաստանում, եւ հավերժ կլինի մեր եղբայրությանը ու հավատարիմ։ Ասեմ, որ ներկայացումներ շատ եմ գնում, բայց դուք ամենակիրթ, ամենագրավջետ հանդիսատեսն եք։ Ոչ մի ձայն չեք ասում։ Գիտեք, ես ուզում եմ այսպես սկսել իմ խոսքը, առանց ներկայանալ, որ ես ծագումով Արցախից եմ, եւ քանի այս պատեհ առիթը կա, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել սիրելի Եզդի ժողովուրդ, իմ ազգին, իմ ժողովրդին սատարելու համար։ Երախտապարտ եմ, շնորհակալ եմ, որ դուք կաք մեր կողքին եք, եւ երախտապարտ եմ, որ ցանկացած պահի մեջ հայ ժողովրդի կողքին եք։ Շնորհակալություն։ Շատ եմ ուզված, մի քիչ ես ավելի շատ էմոցիոնալ ավարտեմ, շատ եմ ուզված, բայց կներեք ինձ, ես 80-ականներին եմ եկել Արցախից Երևան, ու խոստովանեմ, որ Եզդի ժողովրդին չեմ ճանաչում։ Մինչ այդ Եզդի բառը անգամ չէի լսել, որտեղ ինչպես նշեցին երևելի խոսողները, ասացին, որ մեր պատմության գրքերում չկա ոչ մի խոսք Եզդիների մասին, ցավոք, ցավում եմ ուղղակի։ Եվ երբ որ սկսեցի աշխատել, սկսեցի սպորտի բնագավառում, աշխատել եմ ֆիզկուլտեխնիկումում, եւ առաջին Եզդին, որ ճանաչել եմ, ճակոն է եղել։ Երևի բոլոր գիտեք ճակոյի ռազմիկի մի պայծառ, մի բարի, մի ազնիվ հոգի։ Երկրորդը, որ ճանաչել եմ, եղել է մի գյուղացի տղա Բաքիր անունով, որից երկու բառ եմ սովորել՝ Բաքը եւ Չանի։ Հետո ճանաչեցի Ամոյան Ռոմանին, սպորտսմեն։ Ընդ որում, այդ բոլորին ճանաչել եմ որպես սպորտսմեն։ Եվ մտածել եմ, որ Եզդի ժողովուրդը սպորտսմեն ժողովուրդ է, սպորտային ժողովուրդ է։ Երբ Արցախյան պատերազմը սկսվեց եւ մեծ արձագանք եղավ, ջոկատներով գնացին իմ Արցախը պաշտպանելու իմ Եզդի եղբայրները, ես տեսա նրանց ոգին, մարտական ոգին, հայնասիրությունը, եւ մտածեցի, եթե սպորտսմեն է, ուրեմն հայնասեր է։ Իսկ այսօր ես բեմի վրա, ես շփվեցի մշակույթի հետ, եզդիական մշակույթի հետ, մի փոքրիկ կարճ ժամանակահատված, բայց ոչինչ չհասկացա իհարկե, թարգմանիչս կողքից նստած տղամ էր, երբեմն բառերը թարգմանում, բայց ես նաև հասկացա, ամեն ինչ հասկացա, հասկացա, որովհետև դուք զգացմունք էիք դրել, իսկ զգացմունքը խոսում է, եւ խոսում է ինչպես ժպիտը չունի ազգություն, չունի լեզու, այնպես է զգացմունքը չունի ազգություն եւ չունի լեզու, զգացմունքը հասկանալի է բոլորին։ Ես հասկացա եւ ձեր շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն իմ շնորհալի կրեատիվ մտածողության բայց աղջկան, որ կարողացա սպորտը, հայնասիրությունը եւ մշակույթը բերել, միացնել իրար, եւ դրա շնորհիվ մենք բոլորս աստեղ ենք եւ ուկնդի եւ ակնդիր ենք այս գեղեցիկ զգացմունքներին։ Շնորհակալություն, որ այսօր մենք խոսեցինք միմյանց հետ զգացմունքների լեզվով։ Շատ շնորհակալ եմ։ Ես եկեղեցին ենք մտնում, մասնակ ենք տանում։ Այսօր մասնակցելով այս միջոցառման, մենք մի մասնակ ենք տանում մեզ հետ նոր կյանքի պատրիարկությունը այստեղ, որտեղ երդիական դպրոցը մինչև 11-12-րդ դասարան ուսուցչուհին նստած է այստեղ։
ասելիքս այն է, որ ասվեց, թե եզդիների մասին նոր են իմանում, ընկերներ, այդպիսի արտահայտություն անել նշանակում է եզդի ազգին գիտել խորտ ծավակ, 15 թվին բա ուր էին եզդիները, մեզ է չէին, բացի այդ, վերցնենք Սարդարապատի հերուսամարդը, Ջահանգիր աղան, Ուսուպ բեյը կազմել էին եզդիական ջոկատներ և կրվում էին հայերի հետ հավասար։ Եվ վերջում, երբ Ջահանգիր աղային Անդրանիկ Օզանյան ասում է, գնանք, հեռանանք այստեղից արտասահման, մի պահ Ջահանգիր աղան մտածում է և ասում, ոչ, Անդրանիկ, ես քեզ հետ չեմ գա, քեզ բարի ճանապարհ։ Բացի այդ, բերեմ մի սովորական օրինակ, իմ հարսիկը եզդի է, մենք եզդիների մեր գյուղում բազմաթիվ մարդիկ կան, որ եզդիների հետ խավոր են, Յայլաներում եզդիների հետ մեծացել եմ ես, տեսել եմ եզդիների շքեղ հարսանիկը, նրանց մրցույթների վարգերը, որ վարգում էին հայերի հետ մրցում մտնելով, ու երբ գալիս էին հաղթանակով, դուք գիտեք, ասում եք Բաղդադի, այո, այդ Բաղդադին փաթաթում են շալ, մեծ շալ, Թիրմանի շալի նման, փաթաթում էին հաղթող նժույգի պարանոցին և այդ հաղթողին պարգև էին տալիս, այնպես որ եզդիները մեր խորտ ծավակները չեն, նրանք գորգի այն նախշերն են, որ միահալցվել են մեզ հետ, ստեղծել են հարվածել։ Եվ ասեմ ձեզ, որ մենք Յայլաներում աղբյուրների մոտ նստած ասում էինք սնով, ինչ կլինի, մի հատ քո սրինգով նվագի, սնոն նվագում էր, և ես այնտեղից տողեր եմ հիշում, մահանա գուլակ, դաշնար շուլակ, այդ բարերն եմ հիշում, գուցե սխալ եմ ասում, ներող եղեք, ուզում եմ ասել, որ պարոն Խզմալյան, չհավատեք, որ ասում են, թե եզդիները նոր գիտենք, նոր ենք ճանաչում, այդպես չէ, ընկերներ, մենք նրանցից սովորել ենք սաջե հացի վրա լավաշ թխել, Արցախյան պատերազմի ժամանակ դա մեզ պետք եկավ, մենք թոնիր էինք դնում, իսկ նրանք Յայլաներում սաջի հացի վրա շատ լավ լավաշ էին թխում, այսինքն երկու երեսանի էր լինում, հիմա ցավոք շատացել է երկու երեսանի մարդկանց թիվը, բայց պատասել է թոնրա լավաշը։ Լինի այնպես, որ նմանվի մեր թոնրա լավաշին, ինչպես հիմա ես նկատում եմ, որ եզդիները միայն թոնրա լավաշ են թխում, լավ խավուրում այն անում տալ, որ համից չես կշտանա, բա դա մշակույթ չէ, բա դա եզդիների մշակույթը չէ, որ մտնում է հայ մշակույթի հետ, հիսում է համաշխարային մշակույթ, և տղաները, որ զենքը վերցրած մեզ հետ կանգնեցին ուսուսի Արմենակ Ուրֆանյանի ջոկատում, չթողեցին Արմենակին մեն մենակ հավատարմության խորհրդանիշ, չէ, ոնց ապացուցեին մարդիկ, և այսօր, երբ թատրոնով մենք կարողանում ենք մեր վիշտը հաղթել, թատրոնով կարողանում ենք հաղթել նաև, երբեք մի ասեք, որ թույլ ենք, շատ ուժեղ ենք, կարող է ասում են Թալյաթը, Էլները, Ջեմալը, Քեմալը մտան պատմության մեջ թատրոն խաղալով, բայց ասում են Պլադովը պատմության մեջ, ասում են, չէ հիմա, մտալի արվեստով, ուրեմն ավելի հզոր զենք է։ Ասում են արյունարբու, ասում են հայախոշաշ ազգ, իսկ Պլադովին ասում են արվեստ ստեղծող մարդ, նախակարապետը, որ հարթել է ճանապարհը ձեր, և դուք գնում եք այս ճանապարհով, մեզ էլ ձեզ հետ միացնելով, ձեր ձեռքի տալով, այդպես է պարոն Խզմալյան, իդեպ ասեմ, որ սովորաբար հաճախ ուսունանում են տղամարդիկ կանանց, բայց ես ուզում եմ
ձեզ ասել, որ ձեր ելույթները հաճախ եմ լսել, դուք խելացի եք, արվեստիրող մարդ եք, ամենակարևորը մշակութային մտածելակերպի դեր այր եք, եւ ինքները գեղեցիկ եք, ոչինչ որ այսօր սափրված չէ։ Ձեզ եմ մեր տղաների, մեր նահատակների հիշատակով խորին հարգանք նրանց, որ մեր մշեցիներն են ասել, իմ ծնողները Արևմտյան Հայաստանից են, մշեցիները ասել են, գումեշ մկտամ, նեղա չմիկա, այսինքն ինչ չես կարող մեղայի բերել, մեր եղբայրները Եզդի նույնպես ասացին, գումեշ մկտամ, նեղա չմիկա, այսինքն ապրում եմ մայր հողի վրա, սա իմ հողն է, իմ մայրն է, իմ քույրն է, իմ պատիվն է, ինչ պիտի անեք, ես կտամ մորս պատիվը, կթողնեմ, որ գաս մտնես տունս, լոգես իմ օրորոցը, կլինի այդպիսի բան, այն էլ ով Եզդի, ինչ եք ասում, ուղղակի զարհուրելի է, հետևաբար թատրոնով, արվեստով հաղթենք, չմոռանալով նաև մի ձեռքում պահելով սուրը, երբեք չմոռանանք, որ շան հետ կարելի է ընկերանալ, Եզդիները լավ գիտեն, ոչխար են պահում, մեր գերխեղճներ են պահում թուրքերի նման, էլ, եթե ընկերանում ես հարևանի հետ խոսքը, գիտեք, որ հարևանի մասին է, միշտ փայտը ձեռքը պայիր, գցեցիր, այսօր կընկնենք, որ ընկանք, այսօր արդեն դրոնա, շնորհավորում եմ ձեզ, տղաներ, մշակույթի զարգացման համար մենք ամեն ինչ ենք արել, մի վարդ զգացեք, որ տեղ չունենք, Մանվելյանը հանճարեղ ռեժիսորը փողոցներում մեր թատրոն տալիս, Շեքսպիրը նույնպես, կվկահեք դուք, պարոն Խզմալյան, որ այդպես է, հետևաբար դա միայն ձեզ հետ չի այդ դժվարությունները, անցողիկ են, դուք ո՞նց եք, ջուրը կապում եք, գալիս եք, խոչնդոտ են դեմը, պահով մաքրում եք, ջուրը գնում եք, այդպես կվարվեք, եվ կհաղթի, արդ